Իսկապես, պան վարչապետ, շատ շնորհակալություն եւ մենք բոլորս մեր գնահատանքի ու շնորհակալության խոսքն ենք հղում մեր բուժաշխատողներին, ովքեր որ օր ու գիշեր անտրտունջ անմարդկային ջանքերի շնորհիվ իսկապես պայքարում են մեր քաղաքացիների կյանքի համար եւ մենք բոլորս պիտի իրենց կողքը կանգնենք այս պահին մեղմելու այս իրավիճակը եւ թույլ տվեք նաեւ ներկայացնել միջազգային արդեն իսկ հաստատված վիճակագրական պատկերը, որ այն երկրներում, որտեղ որ 70% է կազմում պատվաստումների ցուցանիշը, ուրեմն չպատվաստվածները 6 անգամ ավելի շատ են, չպատվաստվածները 6 անգամ ավելի շատ են ախտորոշվում դրական, քան չպատվաստվածները եւ 11 անգամ ավելի շատ են հակված ծանր տանելու եւ մահանալու հիվանդությունը։ Մենք տեսնում ենք, որ այս պահին էլ եւ տարածաշրջանում եւ ԱՄՆ-ում եւ բազմաթիվ երկրներում աճում է հիվանդացության կորը, բայց այս երկրներում, որտեղ որ 70%-ից ավել է հոսպիտալացման եւ մահացության կորը, աճի շատ նվազ ցուցանիշ է արձանագրում։ Եվ կարող ենք սա արդեն որպես փաստված իրականություն ընդունել եւ մեր քաղաքականությունն էլ, ինչպես ասացիք, հենված են այս փաստական հանգամանքների վրա եւ ուղղված են օր առաջ պատվաստումների արդյունքում ձևավորել այդ հանրային իմունիտետի շերտը եւ այս պահին էլ մեղմելու համար հիվանդացության աստիճանը հնարավորինս կրել ուրեմն դիմակները։ Եվ եւս եթե թույլ տաք մեկ հորդոր, շաբաթ կիրակի օրերին, հարգելի քաղաքացիներ, մեր պոլիկլինիկաները հերթապահում են, բաց են նաեւ մեր շարժական կետերը եւ քանի որ անցյալ կիրակի շատ հաջող անցավ մեր պատվաստման միջոցառումը օպերայի բակում, մենք այս կիրակի օրը նման միջոցառում ունենալու ենք Գյումրի քաղաքում։ Այնպես որ համեցեք Գյումրի եւ Գյումրու մեր բնակիչներին էլ ակտիվ մասնակցեք, պատվաստվեք եւ պաշտպանեք ձեզ եւ ընտանիքներին ձեր։ Շնորհակալություն։